Մինչ տեսանյութ դիտելը, բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա։ Բարի կեզ գիշեր, սիրելի հայրենակիցներ, սպասենք մեր հայրենակիցներ, ովքեր հիմա ըստ էության կապի մեջ են միանան մեզ, և կարծում եմ զարմանալու ոչինչ չկա, որ ժամպատարակ չունենք, և հետևաբար իական չի, թե ժամը քանիսն է, ինչա, և եթե անելիք կա, գործ կա անելու, ուրեմն պիտի բոլորս լեցվենք այդ գործը անելու, իսկ բոլորս գիտենք, որ գործ կա անելու, բոլորս գիտենք, որ համախմբված աշխատելու կարիք կա։ Ուրեմն, ինչու եմ ես հիմա եթերում, ասեմ, որ արդեն հստակ քննարկումներ կան, որ արտակարգ դրություն հայտարարվել երկրում, և ես մի քանի մեկնաբանություններ տեսա, իշխանության պատգամավորների նաև այդ թվում, առայն որ նրանք կարծում են, որ այսօրվա մեր սահմանադրությունը թույլ չի տալիս, որ Հայաստանում արտակարգ դրության հայտարարվի և արտակարգ դրության իրավական ռեժիմ սկսի գործելը, որը կարծում եմ արդեն անհրաժեշտություն է, որպեսզի մենք ավելի կազմակերպված լինենք և պետությունը կարողանա հատուկ միջոցներ ձեռնարկել։ Քանի որ արդեն հավաքվել ենք, ես սկսեմ իրավական այդ մեկնաբանությունը, ուրեմն ասեք, մենք ունենք արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքը, որի համաձայն արտակարգ դրությունը Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում կամ դրա առանձին տարածքներում հայտարարվող պետական կառավարման և տեղական ինքնակառավարման մարմինների, ինչպես նաև նրանց պաշտոնատար անձանց գործնեության իրավական հատուկ ռեժիմ է։ Արտակարգ դրությունը հայտարարվում է միայն Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգի անմիջական վտանգ սպառնալու դեպքում, և թվարկվում է, թե որոնք են այդ վտանգները։ Ամենավերջում կա արտակարգ իրավիճակ, այսինքն արտակարգ իրավիճակում պետությունը կարող է հայտարարել, կառավարությունը կարող է հայտարարել արտակարգ դրություն, սակայն իշխանության իրավաբանները և արտակարգ իրավիճակ ինչ է նշանակում, արտակարգ իրավիճակներում բնակության պաշտպանության մասին Հայաստանի Հանրապետության օրենք կա, դա էլ ուրիշ օրենք է, որտեղ նշված է, թե արտակարգ իրավիճակներում բնակության պաշտպանությունը ինչպես է կազմակերպվում, և որպես արտակարգ իրավիճակ նաև թվարկման մեջ կա համաճարակը, այսինքն ակնհայտ է, որ համաճարակը արտակարգ իրավիճակ է, իսկ արտակարգ իրավիճակը հիմք է, որ հրավիրվի արտակարգ դրություն, բայց մեր իրավաբանները գտնում են, որ սահմանադրությունը այս արտակարգ իրավիճակ ձևակերպումը իր մեջ չունի և ունի միայն սահմանադրական կարգ ձևակերպումը, հիմա գնանք սահմանադրությունը նայենք, ուրեմն հիմա բացում եմ սահմանադրությունը, սահմանադրության 120-րդ հոդվածը ամրագրում է, որ արտակարգ դրությունը ինչպես, ինչ ռեժիմ է և ինչպես է այն հրավիրվում։ Սահմանադրական կարգին սպառնացող անմիջական վտանգի դեպքում կառավարությունը հայտարարում է արտակարգ դրություն, ձեռնարկում է իրավիճակից բխող միջոցառումներ և այդ մասին ուղերձով դիմում է ժողովրդին։ Արտակարգ դրություն հայտարարելու դեպքում իրավունքի ուժով անհապաղ գումարվում է ազգային ժողովի հատուկ նիստ։ Ազգային ժողովը կարող է պատգամավորների ընդհանուր թվիձայների մեծամասնությամբ վերացնել արտակարգ դրությունը կամ չեղյալ հայտարարել արտակարգ դրության իրավական ռեժիմով նախատեսված միջոցառումների իրականացումը։ Արտակարգ դրության իրավական ռեժիմը սահմանվում է օրենքով, որն ընդունվում է պատգամավորների ընդհանուր թվիձայների մեծամասնությամբ, այսինքն կառավարությունը հայտարարում է արտակարգ դրություն, խորհրդարանը իրավունքի ուժով հավաքվում է և քննարկվում է այդ ռեժիմը, թե ինչ միջոցառումներ պետք է իրականացվեն, ինչ սահմանափակումներ պետք է լինի, բայց քանի որ այս ձևակերպման մեջ գրված է սահմանադրական կարգին սպառնացող անմիջական վտանգի դեպքում, մեր գործընկերները մեկնաբանում են դա, որ սահմանադրական կարգին սպառնացող վտանգը միայն այն վտանգներն են, որը որ ըստ էության թվարկված է քրեական օրենսգրքում, արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքում, բայց քրեական օրենսգրքի իմաստով են դրան դիտարկում, այսինքն տեսեք, քրեական օրենսգրքի
301 հոդվածը ասում է, սահմանադրական կարգը տապալելը եւ թվարկում է։ Այսինքն այս մոտեցումն է քննարկվում։ Բայց ես ուզում եմ հետ գալ սահմանադրություն եւ ասել հետեւյալը, որ հարգարժան գործընկերներ, սահմանադրական կարգ է համարվում սահմանադրության առաջին գլխում ամրագրված այն արժեքները, որոնք որ մենք ունենք։ Ես հիմա կասեմ դրանք։ Այդ արժեքներին վտանգ կա սպառնացող, ուրեմն սահմանադրական կարգին վտանգ կա սպառնացող։ Եվ հետևաբար այդ հիմքով, այդ մեկնաբանությամբ կառավարությունը կարող է արտակարգ դրություն հայտարարել եւ ազգային ժողովը իրավունքի ուժով կհավաքվի։ Իսկ որոնք են դրանք, եկեք նայենք։ Հիմա նայեք, ինչ ունենք մենք այստեղ։ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան ժողովրդավարական սոցիալական իրավական պետություն է։ Համաճարակը, եթե այսպես այս տեմպերով գնա, վտանգ է իրենից ներկայացնում Հայաստանին սոցիալական առումով եւ ակնհայտ է, որ դա քիչ պակաս վտանգ չէ։ Առաջին հոդված, երկրորդ հոդված։ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան, Հայաստանի Հանրապետությունը իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Իշխանությունը իրականացում է ազատ ընտրությունների միջոցով, այսինքն իշխանության իրականացման ձևն է տալիս, եւ նաեւ տեսեք իրավիճակ, որ եթե օրինակ ընտրական գործընթացներ կան, բայց համաճարակ է, հնարավոր չի իշխանությունը իրականացնել։ Ժողովուրդը չի կարող այդ իշխանությունը իրականացնել, որովհետեւ ֆիզիկապես դա հնարավոր չի դառնում, որովհետեւ համաճարակ կա, այսինքն վտանգ է էլի սպառնում սահմանադրական կարգին։ Բայց ամենակարևոր վտանգը, որ սպառնում է սահմանադրական կարգին, դա երրորդ հոդվածն է։ Մեր սահմանադրության երրորդ հոդվածն է հրապարակում։ Մարդը, նրա արժանապատվությունը, հիմնական իրավունքները եւ ազատությունները։ Հայաստանի Հանրապետությունում մարդը բարձրագույն արժեք է։ Մարդու անոտարելի արժանապատվությունն իրավունքների, ազատությունների անկախտելի հիմքն է։ Մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքների ու ազատությունների հարգումն ու պաշտպանությունը հանրային իշխանության պարտականություններն են։ Հանրային իշխանությունը սահմանափակված է մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքներով, ազատություններով որպես անմիջականորեն գործող իրավունք։ Տվյալ պարագայում եւ ցանկացած երկրում համաճարակը, որը որ կա, սպառնում է տվյալ երկրի բնակչությանը, քաղաքացիներին, նրանց առողջությանը, նրանց անվտանգությանը, եւ այդ ընդհանուր վերծրած այդ արժեքը, այսինքն մի մարդու չի սպառնում, բազմաթիվ, հարյուրավոր, հազարավոր մարդկանց է սպառնում, դա նշանակում է, որ սպառնում է սահմանադրական կարգին տվյալ երկրում։ Հետեւաբար սահմանադրական կարգ հասկացությունը սահմանադրական, պետք չէ որևէ կերպ միայն մեկնաբանել քրյա իրավական դիտույթում իշխանության բռնի, օրինակ ես հիմա թվարկեմ այստեղ ինչա գրված։ Սահմանադրական կարգին անմիջական սպառնալու դեպքում, օրինակ այս օրենքում, Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգը բռնության փոխելու կամ տապալելու, իշխանությունը զավթելու փորձերը, զինված խռովությունները, զանգվածային անկարգությունները, բռնի գործողությունները ուղեկցող ազգային, ռասայական, կրոնական հակամարտությունները, ահաբեկչական ակտերը, հատուկ նշանակության օբյեկտների գրավումը կամ շրջափակումը, անօրինական զինված միավորների ստեղծումը եւ գործունեությունը արտակարգ իրավիճակներին։ Այսինքն սրանք են թվարկված արտակարգ իրավիճակների, արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքում թվարկված է, բայց այստեղ նաև թվարկված է արտակարգ իրավիճակները։ Հիմա քանի որ արտակարգ իրավիճակները ձևակերպումը չկա համալսարանության մեջ, մեր գործընկերն ասում են, որ այս համալսարանությունը թույլ չի տալիս մենք արտակարգ դրություն հայտարենք։ Այն որ մյուս կետերը լիներ, այդ պարագայում կարողանայինք։ Բայց ակնհայտ է, որ համանդրական կարգի կարգ հասկացության նեղ մեկնաբանության խնդիր է այստեղ, եւ համանդրական կարգը չի կարելի նման ձևով մեկնաբանել, եւ պետք է այն մեկնաբանվի այնպես, ինչպես ես հիմա մեկնաբանեցի։ Ես կարող եմ ավելի խորը գնալ, ավելի շատ մեկնաբանություններ տալ, բայց չի ցանկանա ցանաբերնել մեր քաղաքացիներին, բայց կարծում եմ կառավարության եւ մեր իշխանական գործընկեր իրավաբանները դիտում են հիմա այս եթերը եւ խորամուխ կլինեն այն հանգամանքների մեջ, որոնք որ ես ներկայացրեցի։ Եվ այս առումով ես կարծում եմ, որևէ խնդիր չկա, որովհետև համաճարակի տարածումը եւ դրա վտանգը ակնհայտ է, միանշանակ է, որ սպառնում է Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական կարգին, եւ սահմանադրական կարգի սպառնալիքը միայն չի կարելի դիտարկել որպես բռնի գործողություններ անելը, իշխանության յուրացմանը դիմելը եւ այլն եւ այլն։ Ձևակերպումները ես չթվարկեմ այստեղ։ Հետևաբար կառավարությունը, եթե անհրաժեշտ համարի, կարող է այս հիմնավորմամբ
հայտարել արտակարգ դրություն Հայաստանի Հանրապետության ինչ-որ հատվածում, տարածքի կամ ամբողջ Հանրապետության տարածքով մենք։ Եվ դրա միջոցառումների իրավական ռեժիմը արդեն խորհրդանում ենք քննարկենք, եւ խորհրդանը կորոշի նաեւ այդ ռեժիմը, կմասնակցի նաեւ այդ ռեժիմի քննարկմանը։ Ինչու է այն պետք, տեսեք։ Գիտեք, մի բանա, որ մենք մարդկանց կոչ անենք, կարգո կանոն պահեն, բան ասենք, օրինակ հարսանիք մի արեք, կամ հուարկավորությունը, քիչ որ գնացեք, մի քանի հոգով գնացեք, մի բանա դա ասենք, կամ ասենք, օրինակ, ծայրահեղ անհրաժեշտության դեպքում ձեր բակից, ձեր տնից, ձեր տարածքից դուրս եկեք, հանրային տրանսպորտ նստեք, մի բանա մենք դա անդադար ասենք, մարդիկ կանեն կամ չեն անի, հա, մեկ այլ բանա, որ հստակ իրավունքի օրենքի ուժով եւ պետական հարկադրանքի ուժով է դա իրականացվում։ Եվ պետությունը հարկադրանքի ուժ կիրառելու միակ մոնոպոլիստն է այս առումով։ Եվ հետեւաբար, եթե իրավիճակը հանգում է նրան, որ համաճարակը վտանգ է սպառնում մարդկանց առողջությանը, նրանց կյանքերին, նրանց անվտանգությանը, միանշանակ է, որ այն վտանգ է սպառնում սահմանադրական կարգին, եւ միանշանակ է, որ մենք կարող ենք արտակարգ դրություն հրավիրել, ինչպես հրավիրվեց Միացյալ Նահանգներում եւ բազմաթիվ այլ երկրներում։ Սա է ուզում ես ասել, եւ ես կարծում եմ, որ այս վերլուծությունը կօգնի մեր իրավաբաններին, որ նրանք ավելի լայն դիտարկեն սահմանադրական կարգի սպառնալիքը որպես այդպիսին, եւ սահմանադրական կարգը որպես այդպիսին, եւ լայն դիտարկելով, հա, չընկնեն նեղ մեկնաբանության մեջ եւ այնպես մեկնաբանեն, որը իրապես այդպես էլ համարվում է եւ որը բխում է Հայաստանի Հանրապետության ժողովրդի քաղաքացիների շահերից եւ այդ գործողություններով է, որ մենք կարող ենք համապատասխան միջոցառումներ անել։ Իսկ արտակարգ դրություն կարավիրվի թե չիրավիրվի, դա մեր լիազորությունն է, դա կառավարության լիազորությունն է։ Այս քանի որ երկիրն այսպես իրավիճակում է, բոլորս էլ պատրաստ ենք աջակցել, օգնել, եւ ես այս իրավական վերլուծությամբ կարծում եմ գոնե իմ ներդրումը գոնե ունեմ, այսինքն մենք մեր ներդրումը պետք է ունենանք այս գործում, ինչպես որ մինչ օրս փորձում ենք ամեն կերպ ունենալ, եւ վաղը լույսը բացվի, տեսնենք կառավարությունը ինչ է որոշում, ինչ է քննարկում, ամեն դեպքում վաղը չէ, հետո երբ որ կլինի, եթե պահը կգա, որ պետք կլինի արտակարգ դրություն հրավիրել, ես ուղղակի կոչ եմ անում իրավաբան իմ գործընկերներին կառավարության, սահմանադրական կարգ հասկացությունը, սահմանադրա իրավական մեկնաբանությունը դրա չտալ այնքան նեղ, որի մեկնաբանությամբ կասեն, որ անհնար է սահմանադրական կարգի որպես սպառնալիք արտակարգ դրություն հայտարարել եւ համապատասխան միջոցառումներ իրականացնել։ Կարծում եմ այսքանը, սիրելի հայրենակիցներ ջան, ժամը ուշ է եւ ես ասել եմ, որ մենք 24 ժամ աշխատում ենք եւ աշխատելու ենք, բայց դա բնականաբար մեր քաղաքացիներին չի վերաբերվում։ Դուք պետք է քնեք, հանգստանաք ու ջան, որ բարձր իմունիտետ ունենաք, լավ մնացեք, առողջություն, եւ հիշեք, որ պետք է իրարից այն սոցիալական տարածքը պահպանենք, որը որ բոլորիս յետքը պահի, հա, վարակի տարածումից։ Եվ հնարավորինս զերծ մնանք շփումներից, մնանք տանը, մնանք մեր բակերում գոնե, հա, իրից հեռու զբոսնելով, մաքուրը չնչելով, եւ կարծում եմ շատ արագ կարողանանք հաղթահարել բոլորով։ Լավ մնացեք, բոլորին առողջություն։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաեւ բաժանորդագրվել մեր YouTube-յանալիքին։